Իմ երկրի եւ ես վստահ եմ որ առաջխաղացումը հնարավոր է, առաջընթացը հնարավոր է։ Լաչինի վերաբերյալ բանակցություն տեղի է ունեցել եւ պայմանավորություն ձեռք է բերվել եւ այդ պայմանավորությունը եւ կարգավորումը հանրահայտ է, դուք բոլորդ այն կարող եք գտնել մամուլում, համացանցում, այլուր։ Այդ պայմանավորությունը արտացոլված է 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակող հայտարարության մեջ։ Նոր կարգավորման շուրջ բանակցություններում Լաչինի միջանցքի ռեժիմի վերաբերյալ Հայաստանը երբեք չի պատրաստվել եւ չի պատրաստվում ներգրավվի։ Ավելին, մենք կարծում ենք, որ բոլոր ձեռքբերված պայմանավորվածությունները եւ սա վերաբերում է ոչ միայն Լաչինի միջանցքի շուրջ եղած պայմանավորվածությանը, պետք է անխափան կերպով եւ հետեւականորեն կարգավորվեն, որպեսզի հնարավոր լինի Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների համընդհանուր կարգավորման գործընթացում ավելի լուրջ ձեռքբերումներ ունենալ։ Կրկնում եմ արդեն ասածս տեսակետը, այն ինչ Ադրբեջանը արել է եւ շարունակում է անել Լաչինում, բացարձակապես ապօրինի է եւ սա նաեւ հավաստվում է արդարադարության միջազգային դատանի կողմից ընդունված միջանկյալ վճռով, եւ պետք է շուտափույթ կերպով վերացվի։ Մնացած ամեն ինչ, որը վերաբերում է եւ կարող է վերաբերվի Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների եւ անվտանգությանը, կարող է քննարկվել, վերաքննարկվել, կարգավորվել Ստեփանակերտ Բաքու միջազգայինորեն տեսանելի թափանցիկ մեխանիզմում, ֆորմատում։ Լաչինի միջանցքում սահմանակետեր հնչեցնելու վերաբերյալ ադրբեջանական կողմից հրապարակային պահանջներ կամ առաջարկներ դժվար է տարբերակում անել, հնչել են, ես կրկնում եմ այնինչ ասեցի, մենք չենք պատրաստվում ներգրավել այդ առաջարկների քննարկման մեջ։ Եվ ժամանակի սղության պատճառով վերջին մեկ հարց հետաքրքրության